Մասիս քաղաքում գտնվող արտադրական այս տարածքը շուտով կվերագտնի իր երբեմնի աշխուժությունը։ Սիրահայ գործարար Զոհրա Բղալվուրջյանը մոտ 7000 քառակուսի մետր տարածք է ձեռք բերել, մտադիր է աֆրիկյան երկրներից բերված քունջութից յուղ և մածուկ թահին արտադրել։ Ստանոթները պիտի ծրվին ոստեղը, պիտի սկսին աշխատելու։ Արդատության հաժինը որ ներս վիդելա, վերջավորության հոս պիտի կա փաթեթավորումը, լիցքավորումը։ Արտադրությունը նախատեսում են սկսել Գարնանը, կփորձեն հումքն աճեցնել մեր երկրում, այն ձեռք բերել հայ գյուղացուց։ Միշտ դիտ աշխատիս, որ թուրսը տանիս, թուրսը ձախես, թուրսի փողը բերես ոստեղը, ժողովուրդեն փող չառնենք։ Այսօր տեղում հայ շինարարներն են աշխատում։ Այսօր վեցերը մի քորզավորներում սորժամ 8-ին անպայման պետք է կան։ Մեկեն մեկ երկու գերթան գերագուրի ժամ, այդպես է մեր օրենքը քորզի, մինչև ժամը 5 կաշխատին, ապկեվեշնած սկեն գերթան իրենց քորզին։ Գործարարի ընտանիքը պատերազմի ժամանակ Սիրիայում է թողել ամեն ինչ, որդիները գերադասել են ընտանեկան բիզնեսը Դուբայում շարունակել, իսկ 60-ամյա գործարարն արդեն կես միլիոն դոլարից ավելի գումար է ներդրել հայրենիքում։ Հայրենիքեն ավելի անուշ բան չի գա։ Անոր համար ուզեցի, որ իմ թորնիկներս կան ոսե Հայաստան մեզանան։ Առատ մասիսն արդեն, երբ որ դեսա իմ թեմս է, ծերկ տվիրեն, ծերնվեցաս, հայրը հայրուր վստահ եմ, որ պիտի գտնանք հաջողությունը։ Կյանքի ընթացքի, ինչ որ դու հայրենիքի դուրս որ գնես, քեզի չէ։ Հայրենիքի մեջ եթե մեկ քար ունես, ամբողջ աշխարհը գարժի։ Այս հոսեղի ստրուկտուրները, բիդելան օֆիսները, դիզայն engineering եւ production-ի օֆիսները, production-ի գլուխը բիդելա Արան, եւ design եւ engineering-ի գլուխը գլա Դավիթը, որի աղբայրս է։ Հումքի բահեսն է այդ մասը։ Ճիշտ կովը կորզարան է։ Ընտանեկան 40 տարվա բիզնեսի միջուղը Լիբանանից Հայաստան տեղափոխել է դեռ 30-ը չբոլորած Կարենը, փոքր եղբոր ու քրոջ ամուսնու հետ։ Երիտասարդի նորաստեղծ ընտանիքն էլ է որոշել հաստատվել Երևանում։ Եվրոպական հացերի փեչերը, փուրերը եւ այլն եւ այլն, ամեն full բաները solution-ը գաբով ենք։ Բուն արտադրական գործընթացն այստեղ կսկսվի մի քանի ամսից։ Ներդրումների նախատեսված 800 000 դոլարի շեմը վաղուց են հատել։ Այս փուլում ակտիվ շինարարական Երուսեռ է։ Հայրենիքի հետ կապը սալխանյանները միշտ պահել են, բայց վերջին տարիների առաջընթացն ամրապնդել է հայրենիքում հաստատվելու ցանկությունը։ 2014-ի ամառը մենք եկանք, արդեն տեսանք, որ վերջին անգամ գալեն արդեն շատ փոփոխություններ եղել է եւ երկիրը գրագիվես է։ Հաջորդ դարին, որ եկանք, ավելի գրագիվես էր։ Միշտ կդեսնենք, որ դարի բարելավում գա։ Առաջին փուլում այս ընկերությունը նպատակ է դրել գրավել տեղական շուկայի կեսը, հետո կկենտրոնանան արտահանման վրա։ Տիրախում վրացական, ռուսական ու իրանական շուկաներն են։ Լավ որակով մենք վստահ ենք, որ ավելի լավ կգրնանք նել, ավելի լավ partnership ունենք մենք։ Ելա ինչ որ հոսթեղը մենք պիտի սարքենք։ Բիզնես Արմենիա հիմնադրամի մասնագետներն ամեն հարցում աջակցում են Հայաստանում գործ սկսող արտասահմանյան ընկերություններին։ Ամեն մասնագետի կծվում է կոնկրետ ներդրողի գործ։ Այս փոփոխություններից հետո ոգևորվածությունը, ներդրումի քանակը ավելացել է, անավանդ սփյուռքահայերը ավելի շատ են ցանկություն հայտնում Հայաստանում ներդրումներ անելու։ Գործարարների աջակցության խմբի ղեկավարն ասում է, որ արդեն մոտ 11 միլիոն դոլարի ներդրում է կատարվել, վերաներդրումների ծավալներն էլ գոհացնող են։ Կես տարի արդեն իսկ ունենք 64 միլիոն ԱՄՆ դոլարի վերաներդրումներ, բայց դա վերջը չի, ասեմ, որ մենք միջև տարվա վերջ կունենանք մոտ 7 միլիոնի կարգի ներդրումներ։ Եվս մեկ խոշոր նախագիծ եկող տարվա սկզբին Բիզնես Արմենիայի աջակցությամբ կանադական Atlas Pharmaceutical ընկերությունը 1.2 միլիոն դոլար ներդրումով Հայաստանում առաջին անգամ կսկսի սննդային հավելումներ արտադրել, նաև կվերականգնի վիտամինների արտադրությունը։